Ali gre za pravno vidičo, če sta ta našec, trikacijo ili razvoj, ki pa sem zelo, ki je bilo vlastno mesto pa glavni. Vsa ta lov je v nacionalnem majdne v gorskim tencam ta cene tu patore. Je gorskim tencam ta malo absolutnom, da tu ne, ko analžešte vlastne principiče, je vajtko, ali ta, bolje absolutnom, ne, ki je vlastne, ne, da buteli, a presegi na vrhanku. Գտնում ենք, որ անհրաժեշտ է, որպեսզի այս օրերի իրավունքների պաշտպանության համար ներկայացնի դատարանին հայցի հիմքի լրացում և հայցի առարկայի լրացում կամ օգտագործում։ Այսպիսով գտնում ենք, որ նաև ճարտարապետության 64 օգտագործում աշխատված է իրավաբանական օգտություն ստանալու իրավունքը և այդ իրավունքից ելնելով պատշաճ իրավունքը և իրավունքից ելնելով խնդրում ենք, ինչ գտնում ենք դատարանին Սարեն զրոդ է պասպասպես պրական նախնական ադրկանիս ներպացիքեր է նանալոցուն դա այցոր կողմի դարտան են պատասանումի ներկրասներ հայցի հիմքին և առարկայի մորդություն և գտում ենք, որ այցոր կողմի դատավորական իրավունքների իրագործումը ասպարճական ծավալով, որպեսզի հետագայում վերսերի դատական հարկը ուղղել հասկացության չտրգիս։ Եվ չեմ Ես կցանկանայի հայց հիմքի առարկայի փոփոխության մասին խոսել հայցի առարկայի փոփոխության դատանի որոշումից հետո, քանի որ մինչ այդ ռազմավարությունը դեռևս դատավարական չէ, մենք կներկայացնենք այդ հայց հիմքի առարկայի փոփոխությունը, արդյունքում դատանի որոշմամբ այն կհաստատվի, և դրա հիման վրա էլ արդեն կարող ենք ներկայացնել այդ փոփոխությունը։ Իհարկե մեր պահանջը դեռևս առաջի մասով ուժի մեջ է, մենք պահանջում ենք, որպեսզի պատասխանող կողմը հրապարակայի ներողություն խնդրի, որը ներողության ձևաչափը արդեն կորոշի դատարանը։ Այդ պահանջը մենք պնդում ենք, սակայն նաև կարծում ենք, որ արկա է անհրաժեշտություն հայցի հիմքի և արական փոփոխություն կատարելու համար։ Խնդիրը նաև նրանում է, որ ոչ միայն որպես անձ Սիրանուշ Պապյանին այդ պահին հնչեցրած արտահայտությունը դիտարկվել է որպես վիրավորանք, այլ նաև ընդհանրապես լրագրողական հանրույթի հետ շփվելու խնդիր է այստեղ նաև կա։ Այո, մենք նույնպես մեր հայցադյուի մեջ, սկզբնական ներկայացած հայցադյուի մեջ դրա մասին նշել ենք, որ այստեղ Սիրանուշ Պապյանի կողմից ներկայացվել էր հանրությանը հուզող խնդիր, որը պատասխանողի կողմից բավարար չափով պատասխան չէ ներկայացվել և թիրախավորվել էր անձի սեռը և պատիվ և արժանապատվությունը, որ հիման վրա ներկայացել ենք հայց։ Կոնկրետ հայցի առարկայի փոփոխությունից հետո արդեն ավելի հստակորեն կարող ենք խոսել մեր պաշտպանության մասին։